ես Իբաշնեն, ձեզ Խորեն Գեյմերը, եւ ժողովուրդ ջան, մենք շարունակում ենք մեր գյուղի արտասները։ Հիմա կարծում եմ, Խորեն ջան, մենք հավաքել ենք մեր, այսպես ասած, 10 լայքը։ Ինչու չհանեցիր մոտոյով։ Ինչպես ասում եք, մենք ստեղ ենք ու ես նկարել էի այդ վիդեոն, որ 10 լայքից հետո պետք է գցեմ։ Ու իրականում այդ վիդեոն ջնջվել է։ Պատահական ջնջել եմ ու ես հիմա ստիպված նոր վիդեո եմ նկարում ու դուք հիմա տեսնում եք իմ 17,000 համարյա թե։ Ես անցած սերիայում, անցած սերիան այդ որ նկարում էի, նկարել եմ, լիքը գումար եմ աշխատել, լիքը պատվերներ եմ արել մոտոյով ու դրա համար էլ հիմա այսքան շատ փող ունենք։ Դե ինչ, մենք հիմա գնանք։ Հիմա էլի պատվերներ ենք անելու, լիքը գումար ենք աշխատելու, որովհետև մենք պետք է առնենք ինչ, մեր նպատակն է առնենք BMW կամ ընդհանրապես այս խաղի բոլոր մեքենաները։ Այո, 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 ուրեմն այս մոտոյի վրա ամենահարմար տեղն է։ Չէ, ավտոյի մեջ չես կարող տանես բերես, անցդ գնում ա, բան անում, իսկ ասենք մոտոյի մեջ հանգիստ քո համար դնում, всё։ Ամենաթանկանոցը էս է, ժողս։ Ես մի հատ բան եմ ուզում էլի հասկանանք, ասենք խի ամենաթանկանոցը չվերցնեմ, ասենք էժան վեկալ եմ։ Եկա նույն հաջողությամբ տանելով նույն տեղը դնեմ, ավելի լավ չի՞։ Հենա թանկանոց բան տանեմ դնեմ։ Գնացինք։ Ուղիղ 550 մետր։ Այտենց ասացի, որտեղ մոտոն արագը համարյա թե արդեն կեսը գնացինք։ Համարյա թե որն է արդեն համարյա թե կեսը։ Համարյա թե որն է, ժողովուրդ ջան, արդեն կեսը գնացինք։ Օպալա։ Easy busy։ Հիմա այս տեղանքի ճանապարհները լավ գիտեմ, բայց ոնց որ խառնեցի։ Ոնց որ չէ, խառնեցի։ Լավ որ ճիշտ ճամփով գնանք։ Օխ։ Լավ, ծառի։ Ում ժողովուրդ ջան, ես որոշել եմ, որ 15 րոպեանոց պետք է լինի այս վիդեոն, բայց դուք պետք է հավաքեք հաջորդ վիդեոյի համար 15 լայք, ժող։ Ահա որ քիչ եմ ասում, որովհետև դուք շատ եք սիրել այս վիդեոն ու արդար ա, ժողս, որովհետև դուք պետք է հավաքեք 15 լայք, որպեսզի ես էլ եմ, չէ, ասեմ, ուզում եմ։ Այ քորա։ Ուրեմն, ես նույնիսկ խոստացել էի, որ հաջորդ վիդեոյին կգնանք ավտոբազար։ Հիմա կգնանք ավտոբազար։ Ես անցած անգամ ամենաշատ շատ փող էի հավաքել, 80,000 դոլար, ու գնացել էինք, առել էինք BMW։ Իսկ ես, ժողովուրդ ջան, հիմա կգնամ և կտեսնեմ ամենաէժան մեքենան ինչ արժի, որովհետև ես ճիշտ ասած մեքենա եմ ուզում թազա։ Ուրեմն, մտնում ենք ստեղ, ամենաթանկը BMW-ն, երկրորդ թանկ ավտոն, միջինը, և էսի երևի ամենաէժանն է։ Հա, ամենաէժանը 45,000 դոլար է, և էս մեքենան է։ Էս մեքենան, մի հատ տեսնենք, էս ինչ մեքենա է, ժող։ Ուրեմն, անկեղծ ասած, հələ որ չգիտեմ, մի քիչ ա դուրս գալի, բայց ինձ թվում է 65,000 դոլար հավաքենք։ Էս VIP-ը էլի առնենք, շատ լավն է, ինձ շատ ա դզում էս սենց ավտոներ։ Արժի հենց էսի առնել, փող հավաքել։ Ինձ թվում է, մեկ է կարանք էս առնենք, ժողս, որովհետև ինքը նայեք, համ սալոնն ա իմ դուր գալիս սենց ավտոների, համ էլ ինքը լավ սենց ազատ տարածք ունի, եթե մենք կարողանանք մի քանի հատ ապրանք տանենք, էդի շատ լավ բան ա, բացի այդ էլ, եթե մի հատ ապրանք տանենք, էլի շատ լավ բան է։ Ստեղ բաներ կա, որ չգիտեմ, էս free-ը ինչ ա նշանակում։ Բայ։ Ասում ա 20 հատ վիդեո և էսի կլինի։ Ուզում եմ հասկանամ բոլորն ա 20 հատ վիդեո։ Թե ասենք 45000 նայում են։ Եսի 25 վիդեո։ Ժող, եթե դուք հավաքեք 15 լայք, դե ես ավտոն չեմ կարող ունենամ, ես հաջորդ վիդեոյին կունենամ BMW։ Չէ, եկեք սենց անենք, եթե դուք հավաքեք 25 լայք, ես հաջորդ վիդեոյին կունենամ BMW։ Իսկ եթե չհավաքեք, ես հաջորդ վիդեոյում չեմ ունենա BMW։ Ես միայն պատրաստ եմ։ Ես միայն ուրախանալու եմ, որ դուք հավաքեք 25 լայք, ու ես պախատ կլինեմ, ու իմ գումարներից ընդհանրապես մի կաթիլ չի ծախսվի։ Մաքսիմում ուտելիքի վրա ու բենզինի վրա ծախսվի, ու ես կգնեմ BMW։ Այո։ Մի հատ եկեք գնանք տուն հիմա։ Բակը վերցնենք, մեջը պոլնի բենզին լցնենք։ Ու բայց ժող, դուք էլ պետք է դնեք լայքերը, բաժանորդագրվենք ալիքին։ Չէ, ժող, եկեք սենց անենք։ Վիդեո, այս վիդեոն չի լինի այնքան ժամանակ, մինչև ես չհասնեմ 600 բաժանորդ ու այս վիդեոյի տակ չլինի 25 լայք։ Всё, այդ է։ Ուզում եք, ուզեք, չեք ուզում, մի ուզեք։ Ավելի լավ, մի հատ բեռից կպրծնենք, այս վիդեոն էլ չի լինի։ Այնպես որ դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, որ ինչքան շուտ, այդքան լավ դառնանք 600 բաժանորդ, ժողս։ Ես հավատում եմ ձեր ուժերին։ Յուրաքանչյուրս որ մեզ հավատանք, ամեն ինչը կստացվի, ես ինչ մազեր մազերիս։ Երկար էլի մազեր, արա փու։ Լավ, всё։ Այսենց։ Ժողք, խոսք չեմ տալի, որ երկու հատ վիդեո կհլի բան, որովհետև օրվա մեջ ես հազիվ հասցնում եմ մի վիդեո նկարեմ, էլ չեմ հասցնում, էլ դրա համար չեմ գցում, ժող։ Թե չէ ինձ ինչ կա, օրը 3 հատ վիդեո կգցեի, որ հասցնելու լինեի, էլի։ Տենց որ լիներ օրը 20 հատ վիդեո կգցեի, բայց վեճից բան չէր լինի, ժողս։ Ես էլ եմ, չէ՞ մարդ։ Ես էլ եմ ու սիրում իմ գործերով զբաղվեմ, բան։ Դրա համար էլ չեմ կարող ասեմ, հա էլի ես իմ բաժանորդներին շատ եմ սիրում ու вообще իրենց չեմ խաբում։ Շատ եմ սիրում ձեզ, բայց ժող ջան, ես էլ չեմ կարող, չէ, օրը 20 հատ վիդեո նկարեմ։ Հո ես ասեմ, ես իմ ինչ չեմ, ախպեր։ Ես իմ ինչ պետք անես, որ 20 հատ վիդեո նկարես։ Կամ 30 հատ օգնող պետք է ունես, որ տարբեր տեղերից, ասենք, նկարեն։ Ասենք, մեկը էն մի ընկերդ առանց ձեն նկարի, սա ընկերներդ մի առանց ձեն նկարեն, մի հոգի նորմալ, օրինակ ես, նորմալ ձենով սենց սիրում ակուրատի վիդեո նկարի, բայց ասենք ժախս էդի լինի իմ պրոբլեմն է, էլի վայ։ Ժող, այսօր մոտոյով շատ պատվերներ չարեցի, որտեղ մեր փողերին շատ ունենք ու արժի մի քիչ էլ ծախսել մեր փողերից, որովհետև մենք արդեն սովածանում ենք, մեր բենզինը արդեն պրծնում է, ու մենք պետք է բենզին լցնենք հետագա վիդեոների համար, հետագա լավ վիդեոների համար։ Ու ես ասում եմ, ժող, մինչև մենք 600 բաժանորդ և 25 լայք այս վիդեոյի տակ չհավաքվի, այս վիդեոյում всё, չի ելնելու, ժող, չի ելնելու։ Ուրեմն, սրանը 13 լիտր է։ Ա, եթե փագել է հերիքի թող 13.5 լիտր, ես ինչ ասեմ։ Ասի, օ, հերիք ախպեր։ 13.6-ից շատ չլցնեք, ընկեր։ Ասում եմ, դու 15 լիտրի լցնի, էլի, ախպերս։ 15 լիտրը մեզ բավական է։ Всё, ախպերս։ Առանք։ Ինձ որ բենզինը իրականում թանկ է, բայց բիսոմ սենց թանկ չէ, էլի։ Ճիշտ է, ասենք 15 լիտրի համար 1500 դոլարը շատ է։ Շատ շատ է, բայց խի չեմ կարող նստեմ։ Ժող, համարյա թե պոլնի բակ է, 15 լիտրը համարյա թե պոլնի բակ է։ Այ, մի հատ էլ մի քիչ սրա մեջ լցնենք, էլի, ախպերս։ Այսենց դնենք։ Ահա։ Այսենց, ախպերս։ Մի 15 լիտրը սրա մեջ լցի, էլի։ Ինչ անենք այս ժողովուրդ ջան։ Մենա թեկուզ ասենք լիքը բենզին կունենանք մոտոյիս մեջ, հետո որ BMW-ն հաջորդ սերիայում, որ երբ որ ելնի հաջորդ սերիան, երբ որ ելնի հաջորդ սերիան, BMW-իս մեջ կլցնեմ, օրինակ եսի որտեղ ուզեմ կարամ լցեմ։ Հիմա փագա բանդ։ Չէ, վերցնում ենք կանիստրը, դնում ենք ստեղ։ Հիմա այս ես ոնց հասկացա, այս կանիստրի մեջ ինչքան ուզես կարաս լցնես։ Հա, որովհետև չի ցույց տալի քանի բան է, բայց ասենք ավտոյի մեջ օրինակ երևի ինչ-որ պահ կա, որ ցույց է տալի, էլի, ես ինչ այնքան կարաս լցնես, ինչ ինչ կարաս անես։ Ահա։ Համարյա թե պորնի բակ ունենք, ու հուսով ենք այս 15 լիտրը շուտ չի պրծնի, որովհետև էլ համարյա 2.5, 2500 դոլար փող ծախսեցինք մենակ 30 լիտր բենզինի համար։ Ուղիղ 30 լիտրի համար ես ծախսել եմ 2600 դոլար։ Ես ճիշտ եմ ասում։ Նայեք, էն պապին հիմա տե չի, չէ՞։ Ընդ է։ Դուք տեսաք, հենց մտա միանգամից հայտնվեց։ Ուրեմն, պապի ջան, ես վերջինս անկեղծ ասած չմտածես, էլի, ասենք, բանը, չեմ ուզում քո մոտից առևտուր անեմ, ցավդ անեմ։ Պրոստը ես վերջերս լիքոտվել եմ, լցվել եմ, էլի, ախպերս։ Չեմ ուզում տես շատ բան, չավասնող բան առնեմ, դրա համար մի հատ սրանից դու, մի հատ էլ ջուր դու, էլի, ախպերս։ Հա։ Լտենանք էսի հերիք հա անում, թե էլի պետք է ուտենք ժախ։ Աշկիս էլի պետք է ուտենք։ Այս վիդեոյի մեջ ավելի շատ փող ծախսեցինք, քան աշխատեցինք։ Դե զաթո լավ բենզինի պաշար ունենք, հիմա սոված չենք։ Մի հատ սրանից, մի հատ սրանից։ Այ բալա, ասում ես, ես իրա տեղն եմ էլի խոսում։ Այ բալա, ասում ես, ջետա են պահում, ես որ իրա տեղն էի, ինքը խոսեր, այ սենց կասեր։ Այ բալա, բա ասում ես, ջետա ես պահում, երկու երկրորդ պաշկեն ա։ Ջոկում եք հենց էսի, էս խաղի մեջ սենց էմոցիա լիներ, որ այս սարքած մարդիկ կարող էին խոսային ու այս պապին։ Այ բալա, բա ասում ես, ջետա եմ պահում, ավելի լավ չի մի հատ բուրգեր ու, ասենք, կոլա խմես, կշտանաս, թե չէ նենց երկու հատ բան ես խմում, էլ չես կշտանում։ Սիրուն իրա տեղը կայանում ենք։ Հիմա ժողս, էսի ուրա։ Всё։ Ամեն ինչ նորմալ է։ Ես ուզում եմ մի հատ մի քիչ էս ավտոս վայելեմ, անկեղծ ասած կարոտել եմ էլի էս գազանչիկիս, օրստե, փակ է ախպեր։ Տանենք սրան է բենզին լցնենք, պոլնի բակ։ Պոլնի բակ, մինչև չլես, պետք է լինի սաղ փոգերից կլցնեմ։ Լուրջ եմ ասում, բայց այդքան չարժի լցնել ժող, որովհետև էս ավտոյով այդքան երկար չեմ բանանի ժող ես։ Արա ճիշտ ա, ես այդքան չեմ ձգի էս ավտոյով, օրինակ, բենզին, չնայած, հա, քիչ եմ ձգի որ։ Ասենք էսի մեր ավտոն կլինի տեղը էդ հալու, ասենք էս գեղա մեջ բանման, բայց հետո ասենք լավ, էն մի ավտո բան որ վռազ լինի, օրինակ BMW-ով կեթանք խոսքի, էլի տենց էլի ինչ որ մի բան կարանք անենք։ Ուրեմն 20 լիտր, ասում էր, այստեղ ինչ որ մի հատ անիմացիա կլիներ, որ ասենք, որ ցույց տար էլի, այսքանն ա հիմա, ասենք, չգիտեմ էլի։ Էն, ասում է հիմա ֆուլ ա, ֆուլ ա։ Սրա մաքսիմումը հիմա։ Ախպեր ջան, ուզում եմ, ինչ ասեմ։ Всё, սրա մեջ հիմա պոլնի բակ ա ժող։ Պոլնի բակ։ Ես անսահման բենզինի պաշար ունեմ, չգիտեմ ոնց եմ այդքանը ծախսելու, բայց դե հիմա այդքան բենզին, սենց ասած, առել եմ, պետք ա բակից դուրս գամ։ Ախպեր, էսի ուր դե պետք ա դնեմ։ Ահա, всё, ահա, գտա։ Բայց եթե էս խաղի ռազմաբոչիկները ինձ լսում են, Իմ խնդրանքով թող մի հատ բան ավելացնես տեղ, որ բացի, ասենք, ինչ որ, բացի ինչ որ, ասենք, այն խանութից, էլի խանութներ լինեն, որ գնաս, օրինակ, քո ձեռքով գնես ինչ որ բան։ Ժող, ես ձեր համար թազա նվեր ունեմ։ Ես էս բանը ասեցի ու հիշեցի մի հատ շատ լավ խաղ, հենց հիմա ես կգնամ ու կքաշեմ այդ խաղը ու կնկարեմ հենց այսօր, կգցեմ, որը հենց շատ լավ խաղ է։ Դե ինչ, դրեք մեկ լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, հասնում ենք 600 լայք ու, ասում եմ 600 լայք, հասնում ենք 600 բաժանորդ ու 25 լայք, դուրս է գալի երրորդ սերիան, որի մեջ ես կունենամ BMW։ Դե ինչ, ձեր հետ էլ Խորեն Գեյմեր, տեսություն։